Այժմ Կիրակնար վերուցականի բացառիկյուրն է ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Շնորհակալություն պարոն Մարուկյան՝ մեզ ժամանակ տրամադրելու համար, և հարցը սրացին հետևյալն է. Ինչու չեք ուզում արտահերտ ընտրություններ անցկացնել։ Բոլորն ասում են, թե մեծ իրադարձություն է տեղի ունեցել, մեծ ցնցում է երկիրը առավան 10 տարի է կործել մարդկային մեծ կորուստներ ունեցել յուրաքանչյուր երկրում նման իրադարձությունից հետո կառավարությունը իրավունք ունի նշանակելու արտահերտ ընտրություններ բայց դուք փաստորեն դեմ եք դրան ինչու ասեք շնորհակալ եմ հրավերի համար պարոն Թամրազյան մենք դեմ չենք արտահերտ ընտրություններին ես ամբյոնից եմ հայտարարել որ ցրեք այս խորհրդարանը եւ գնանք արտահերտ ընտրությունների Ես սպասում եմ խորտանից ծրելու գործընթացին։ Ուղակի ինձ ասել են, որ եթե հենց հիմա դարվի դա արտահերտընդրությունները, ապա շատ դժվար է անել կարոզարշավ՝ մի իրավիճակում, երբ որ դեռ բազմաթիվ մեր հերոս տղաների աճունները չեն հայտնաբերվել, ո՞նց են տեխնացունները եւ կարոզարշավի խմբերը գնալու այդ մարտկանստներ եւ կարոզարշավ անելու չունենալով այդ հարցերի պատասխանները շատ barth են էն քայզարշավ եւ որ մեր ռազմագերիների հարցը դեռ լուծված չէ եւ մարդիկ գտնվում են ադրբեջանական բանտերում եւ ելի կարող եմ թվարկել այսինքն մենք ի՞նչ ենք ասել մենք ասել ենք են են, եկեք կայունացնենք են երկիրը եւ գնանք արտահանտությունների իշխանությունը ասումա ասում չէ եկեք հենց հիմա գնանք ասում ենք դեց երեք parlamente գնանք Երբ են ցերել parlamente-ը, որ չենք մասնակցել այդ ընդդրություններին։ Եթե հابر ասել, որ Լուսավոր Հայաստան քուսակցությունը դեմ է արտընդրություններին, դա ընդհանրապես սխալ տեքստ է։ Ավելին ասեմ, մենք տեղամասային ընտրական հանձնաժողովների 4000-ան ընտանների ցանկերն են վերանայում, դաս ընդհանցներ կազմակերպելու, վերապատրաստելու տեղամասերում ընտրական գործընթացի օրինականությունը պահպանելու առումով։ Եթե մենք ընտրությանը չենք պատրաստում, բայց ինչի, դիտ ինչով ենք զբաղված։ Մենք ամենօրեա ռեժիմով հենց հիմա հանդիպումներից եմ գալիս, շաունակում ենք մեր պատրաստությունները մենք պատրաստ ենք սպասում ենք Վարչապետ Փաշինյանը ցրիես խորթարանը այո ասել եք բայց Ձեր ամեն մի ասածը ասենք կարող է ունենալ ենթատեքստ ենթաշերտեր ժամանակին էլ ասում եք որ ոչ դուք այդ հուշագրին դեմ եք որ Վարչապետը առաջարկում էր եկեք ստորագրենք հուշագիր կամ եկեք պայմանավորվենք որ ուրեմն անդիմությունը Վարչապետի տեխնացություն չի առաջադրելու։ Մենք խշագիի ստորագրելուն ենք դեմ եղել, այո, որովհետեւ ես չեմ կարծում, որ թե պետքա մենք պայմանավորվածություններ ձեռք բերենք, մեր ժամանադրական իրավունքները իրականացնելու առումով։ Այսինքն, եթե վարչապետը վախենում է, որ օրինակ ես պետքա առաջադրեմ վարչապետի տեխնացություն առաջադրեմ, հա, ֆրակցիան առաջադրի, ինձ ինչի՞ց են ավախենում։ Վախենում են, որ իր ֆրակցիան կընտրի ինձ։ Եթե իր ֆրակցիան չընտրի, ես չեմ ընտրվի։ Եթե ինքը վստահ է իր ֆրակ Ինչու պետքա ես թուղթ ստորագրեմ, որ ես չեմ առաջա դրվի։ Որտեֆ դա ողակի абսուրտ խոսակցուն է։ Լուսար Հայաստանը Բարգավաճ Հայաստանի մանդատների հետ միասին ունի մաքսիմում թողնին 45 մանդատ։ Բայց այն մնացած 80 քանի մանդատը ի՞նչ, ավելի փոքր թիվա քան 45-ը։ Դա հաբար դա ընդհանրապես абսուրտ խոսակցություն է։ Ես կարծում եմ, որ եթե նման բան լինի, ապա չատ մեծ ճնշում կա լինի նորից իրավիճակը կապակայանա եւ բայց ես ուն կարող եմ ճնշել պարոն Թամրազյան ես ցիվիլ ընդդիմադիր քաղաքական միավորի ղեկավար եմ եւ լուսավոր Հայաստանը որևէ մեկին չի ճնշել չի ճնշում չի կարող ճնշել եւ այդ քաղաքական տրամաբանության մեջ երբեւե չի եղել եթե վարչապետը չի վստահում իր թիմին դա էլ հարց է կարող ենք դա քննարկել կարող են մենք հարցով կոնսուլտացիաների անգամ կազմակերպման առաջնորդը լինել, նախաձեռնողը լինել այդ կոնսուլտացիաներ, կազմակերպենք, տեսնենք քայական թիմը ինչու են վստ아ում մեկը մյուսին, ինչով կարող ենք իրենց օգնել։ Բայց եթե վստ아ում են իրենք իրենց թիմին, ողջراجարական տախ օրթանը ծրվի, մենք էլ գնանք ընդրկում։ Ճնշում, որ ասում էին, նկատի ունեմ ճնշումներ, ասենք իմ քայլի պատգամավորների վրա։ Եթե նման բան լինի, բնականաբար Եսալ դա նկատի ունեմ, էլի բայց մենք ո՞նց ենք ճնշելու Իմքայլի պատգամավորները։ Դուք չեք ճնշի, ուրիշները կճնշեն, ո՞սք դա Ձեր մասին չի։ Ուրիշները կճնշեն, որ ինձ entrեն, պարոն Տամրոզյան։ Որ Փաշինյանը Ես մի քիչ Ես մի քիչ չեմ հավատում։ Փաշինյանի ծրագիրը ցախողվի, այսինքն։ Նախքես ես ասեմ, բոլոր քաղաքական միավորները, որոնք կոնվենցիոնալ քաղաքական ուժեր են այսպես ասած, հա։ Բոլորն էլ պատրաստում են արտահերթ խորթանական ընտրություններին։ Եթե համար բոլորը ընտրեն տրամադրված։ Հիմա միակ խնք հանգարող է այս թեմային վարչապետն է։ Նա չի ուզում հրաժարական տալ, որ ծրվի այս խորթանը դնանք այդ ընտրություններին։ Հիմա թող հրաժարական տա, ծրվի դնանք ընտրությունները։ Բայց եթե դուք ուզում եք, դա լինի տեխնիկական այդ հրաժարական, չէ, այսինքն այդ հրաժարականը միակ գործիքն է այս պահին բոլորին հայտնել, որի դեպքում հնարավոր է ուրեմն նա նշանակել արտահերտ ընտրություններ։ Եթե հրաժարական է տալիս վարչապետը, ուրիշ տեխնացու չի առաջադրվում, երկու անգամ հետո նոր խորհրդանան ծրում է եւ նշանակում է արտահերտ ընտրություն։ Հիմա դուք ասելով թե ուրեմն մենք ես առաջադրելու եմ իմ տեխնացյունը, դուք ասում եք դուք հաստորին խոփանում եք այդ տեխնիկական գործիկը։ Այո, որովհետև մեր ճանապարհային քարտեզը ընդհանրում է Անցումային Վարչապետի ընդրություն, Տիալպարագայում Լուսար Հայաստան կուսակցության առաջադրել է իմ տեխնատյունը, Անցումային Վարչապետը ձեռավորում է ազգային համազանության կառավարություն, երկիրը կայնացնում է, այսօրվա երկրի արխիվ ծառացած քննությունները լույսում է արակ։ Եվ երկիրը տանում է ընդրությունների։ Դա մեր ճանապարհային քարտեզն է։ Ես մենք չենք պատրաստվում վարչապետի ճանապարհային քարտեզը իրականացնել, թող իրա ուժը իր ճանապարհային քարտեզը իրականացնի։ Եվ եթե հابر էստը ճանապարհային քարտեզի լինելու է առաջադրում, Այսինքն ես առաջադրվում եմ, բայց դա չի նշանակում, որ Իմ քայլը դաշինքը գալու է ինձ entr'i վարչապետ։ Եթե դա նշանակում է, որ ինձ ընտրելու են, են վարչապետ, արդեն ով ինքն իրենց մեջտող քննարկեն, որոշեն, տեսնեն թե միասնական են, են, են թե միասնական չեն։ Եթե միասնական չեն, դա լուսավոր Հայաստանի խնդիրն է, պարոն Տամրազյան։ Այսինքն դա աբսուրդ քննարկում է, ինչ անշարակում։ Մենք վախենում ենք, որ ձեզ կընտրենք։ Այո, բայց եթե դու համաձայն ես արտահերտ ընտրությունների այդ առաջարկին, Եվ ասում եք, այո, պետք է խորհրդարանը ծորի։ Բայց ես ձեզ նախապայմանն եմ ասացի։ Ես ասում եմ, վարչապետի համար խնդիր չի հիմա։ Այդ ընդրություններին 4000 շավ անելը, որովհետև ինքը չիլ գնա այդ ընդրատարածքները։ Ինքը ադմինիստրատիվ ռեսուրս ունի, տանը կնստի ու եթեր կմտնի, կասի, ժողովուրդ ջան, ես իմ 4000 շավը ես ձեզով ա։ Խնդիր ա լինելու 4000 շավանը։ Դիմադիր ուժերի։ Ինքը ավելի ցածը rating ունի, քան մնացածները։ Ես ռեյտինգների մասին տեղեկություն չունեմ, ոչ էլ վերջի հարցումներ ունեմ, որևէ հարցում իմ ձեռքի տակ չկա։ Ես գիտեմ, որ քաղաքական իշխանության քաղաքական միավորը իս ռեյտինգը կորցրել է պատերազմից հետո եւ մեծ ռեյտինգ է կորցրել։ Թե դա որքան տոկոս է։ Դանդություններով բնականաբար կարող է հստակ երևալ։ Անկամ հիմա Հայաստանում սոցիոլոգական հարցումները երբել որ արվել են, այդ հարցումների իրականությունը չեն համապատասխանել։ Հիմա թե ինքը վստահა որ կարող է հartifactId այդ ընտրությունները թողցրի գնա ընտրության, ի՞նչն ախանգարում։ Այսինքն դուք շարունակում եք խախանել այդ միակ լույսը մարել։ Ես չեմ կարծում, թե դա menk ենք խախանում, դա իմ քայլը դաշինքներ խախանում, տրամադրված դինելով քվյարկել իմ օգտին։ Լավ, իհարկե, ես չեմ կարող խփանել դա։ Խյարկողները իրենք են։ Հասկանու՞մ եք, եթե իրենք չտան համապատասխան թվով ճարներ, ոչ ոք varchar-ը չի ընտրվի եւ կծրվի խորտ։ Պարմ հարությունից կ Մարդիկ իրենց խնդիրները ուզում են բարձել անդիմության վրա։ Հասկանու՞մ եք, եթե իմ քայլը դաշինքը միասնական չէ։ Ուզում է որ ինձ ընտրի varchar-ը։ Դրամեղավոր ես եմ, թե Իմքայլի Դաշինքը։ Ես ուզում եմ այդ հասկանամ։ Բայց ես նաև Ձեր տրամաբանությունը չեմ հասկանում։ Եթե իրենք քաղաքական որպես միավոր չեն ուզում ողորցելին խորտանը, ուզում են ինձ ընտրեն վարչապետ, ինչու՞ մահ քնթիր։ Համարյա, եթե այսօր գործունե մի գործիկ, որի միջոցով հնարավոր է ծրել խորհրդարանը, <of> <CCTV> Եվ դուք այդ գործիքը չեք ցննում որ կիրառվի, ի՞նչ է նշանակում դա։ Ես ցողնում եմ որ կիրառվի, այդ գործիքը ա տեւյալն է չընտրել վարչապետ։ Այդ գործիքը ոչ թե վարչապետ չառաջաձգվելու գործիքն է, այդ գործիքը վարչապետ չընտրելու գործիքն է։ Իրենց քաղաքական միավորը չի ընտրում վարչապետ, ծրվում է parlamente։ Իսեթե ուզում են ընտրել, պետք է այդ նարությունը տալ մարդկանց ինչ անշնորհակալ մարտկան ձրկել մարտկան ձրկել իրենց համանդրական իրավունքից բայց կարծեք թե ուրիշ ուրիշ ինչ-որ գործիքել են մտածում ի՞նչ դեղակ եք տեղեկություն չունեմ մենք ստրասբուրգում ենք եղել եւ ստրասբուրգից հետո նոր այդ ընդ էմ լուրերը կարդացել որ ինչ-որ համանդրական փոփոխությունների նախագիծ կա տեղակ չեմ պարոն Թոմ Թամրազյան որ մեզ փոխանցեն կցանոթանանք բնականաբար մեր քարտիկը կասենք Լավ, ի՞նչ մա խոսենք երկրում ստեղծված արտառոց այս իրավիճակի մասին, երբ Անդրիամդրի դաշտի ամեն անկյունից սկսავենք լսել կոչեր իշխանություններին հերացնելու մասին, նույնիսկ եթե ասում են, թե առանց բռնության ենթադրում են, են իշխանափոխություն abstambցությամ միջոցով։ Պարոն Մարոյան, մա, կա՞ արդյոք abstambցություն առանց բռնության։ Պարոն Բա, Թամարազյան, եթե իշում եք, ես ձեր եթերում տարիներ առաջ դատապարտել եմ այն abstambցության հանապարը, որը իրականացվեց Սասնա ծրերի կողմից, որից հետո ի մեծ քարոզարշավ սկսվեց մեր դեմ, հայ առաքարան սпарնալիկներով եւ այլն եւ այլն։ Եթե որ ես ասել էի, որ մարդ սպանելով փոփոխությունների գնալը կամ շենքեր գravel-ը զինված խմբի կողմից դրանք քրիոռեն հետապնդելի առարկներ են։ Հիշու՞մ եք այդ հարցազրույցը։ Այո, հիշում այ, եմ, այ, իհարկե։ Ի՞նչ փոխվել իմ կարծիքը։ Եվ մենք ցույլ չենք տա որ Հայաստանում տեյ ու ունենան նմանատիպ ինչ որ նախադեպեր, որովհետեւ ես ես պետք է ասեմ որ դա այս առանց այնել մեր ջաղջախված ճախ վիճակը ավելի կխորացնի եւ երկիրը եւս մի 20 տարի ետ կշբրտի։ Իմ կարծիքով մենք մի 20 տարի ետ ենք շբրտվել այս պատերազմի հետևանքով։ Եվ չպետք է ցույլ տանք որ ներ, ներքին խմորումների Արդյունքում մենք եղբայրասպան պատերազմի մեջ բռնվում ենք հիմա այլ երկրի ներսում։ Այսինքն գնանք քաղաքացիական բախումների։ Ես արաջիներից եմ ըղել որ դատապարտել են Վարշապետի այդ վրեժի ցարավ, չի գիտեմ, վրեժի լուսման ժամանակնա, չի գիտեմ ինչ, յելույցը, որից հետո լավա որնա էլ, այլևս նման բաներ չի խոսում։ Հետաբար նաև մյուս դաշտերից նույնպես նման կոչեր չպետք են չեն, եւ ընդհանրապես պետք է մեր քաղաքական տրամաբանությունից բռնությամբ, զենք ու զրահով հաղական քաղքիների լուսման բոլոր ուղիները համանապատակվեն եւ դա չպետք է թույլ տալ։ Դա մեր երկիրը կրկնում եմ մի 20 տարի իդքշպ։ Բայց հիմա տեսեք անհանդույժ օղականցան մտնոլորտը է ստեղծվել եւ շատ վտանգավոր հղի անկանխատեսելի ετεվանտրով։ Այս սայն իրավիճակն է որ այս պայն հայաստանի ժամիները կերազեն ինչ է անում, ա ձեր խմբակցությունը այս մտնոլորտը մեղմելու համար։ Կուսակցությունը կարծեք թե Մարտուսյան մեջ է մտել թե ո՞վ ավելի շատ կհայհոյի իշխանություններին, ո՞վ ավելի դաժան պատիժ կնա կանխատեսի երկրի ղեկավարի համար։ Ինչ է սա։ Դուք մտածի՞ք չե՞ք համազան։ Այդ էսեք։ Այս մտնողորտին։ Այդ էսեք դուք մտածիք ենք եւ հենց էլ անում ենք, բայց ուզում եմ ասել է ի՞նչ այ այդ դուք ձեր հարցում ցույց տվեցիք, թե հիմա ինչու՞ չի կարելի կազմակերպել արտահերտ ընտրություններ։ Այդ այդ դաժանությունը эտ վայրագությունները կարող են տեղի ունենալ տեղամասերում եւ տեղամասների արջե։ Հետաբար քանի դեռ այս վիճակը չի լուծվել, այդ արտահերտությունները ըստ տանգավոր են, բայց կրկնում եմ, եթե մեկը մեզ կտանի արտահերտության, մենք գնալու ենք այդ entrutությունների։ Բայց հիմա շարունակեմ ձեր արצי պատասխանը։ Ամեն մարդ իր wark-ով, իր օրինակով պետքա ցույց տալ, թե ինչ պիսին է պետք լինել։ Ըստ իրեն։ Իմալուսավոր Հայաստան կուսակցությանը, մեր անդամներին, ինձ, մեր թիմը, ես, մեր աջակցողներին, մենք բոլորս մեր wark-ով ցույց ենք տալիս, թե ինչպես պետք է մնալ համանդրական համատեքստում եւ համանդրական գործիքակազմի շրջանակներում եւ նաեւ դատապարտում ենք բոլոր նրանց, ովքեր դուրս են գալիս կամ փորձում են դուրս գալ այդ տարածքից։ Եվ այդ արումով մենք մեր անելիկը անում ենք։ Այսինքն բոլոր տեսակի խողովակներով մենք բոլոր process-ները берём ենք խորթարան։ Բայց մենք չենք մեղավոր, որ Իմքայլը ដաշինքը Ամբարտավան ձևով տապալում է բոլոր այդ քննարկումները խորհրդարանում։ Երբ որ իրենք տապալում են, են այդ կոնվենցիոնալ դասական խողովակները, իրենք մարդկանց մղում են այդ դաշան ձեր ասած այդ քայլերին։ Հիմա պետք է նախ մի կոմիտե իշխանություն էլ լինի adekvat բոլոր հարցերին պատասխան լինի քննարկումների։ Իսկ եք խորհրդարանի ես nistə ոնց հասկացվել։ Իշխանությունը մերժել է Նոյեմբերի 9-ի փաստաթղթի խորտանում քննարկումը, որտեղ մենք առաջարկում ենք, որ գոնե 8-րդ կետը քննարկենք, որովհետև Խարվաճարից դուրս գալը, Лаչինից դուրս գալը այլևս տեղի ունեցել։ Էկեք գոնե 8-րդ կետը քննարկենք, որը նախատեսում է ռազմագերիների վերադարձը։ Մերժել են թույլ չեն տվել, որ քննարկվի։ Հաջորդ է ուզում են քննարկել ճանապարհային քարտեզը, ստեղծած իրավիճակից դուրս գալու։ Լիլիթ Մակունցը մոտեցել է ինձ, ես 20 օպեն միջում եմ վերցել։ Խնդրում եմ, որ թույլ տան մտնի քննարկման, իրենք վերջում ասում եմ, ելիքը մերժեք։ Ասում է, "Չէ, ի՞նչ է, թե դուք առաջի գետ եմ գրել էկոր, վարչապետը պետք հարաճարական տա։ Մենք չենք ուզում, որ այս հարցը քննարկվի"։ Ասում եմ, "Տիկին Մակունց, թողեք հարցը քննարկվի, դուք ասեք, մենք չենք ուզում որաճ Եվ եթե հայտարարությունը խորհրդանի չի ունի, բայց դրան կոնվենցիոնալ խորհրդարանական մեխանիզմներ են։ Ինչու ալուսա որ Հայաստանը берում խորհրդարան, որ դրսում մարդիկ իրար չտան սپانեն, որ ամենից տեղի ունենա համանդրական դรามաբանության մեջ։ Բայց իշխանությունը դուրս այդ է այդ դրամաբանությունից։ Իշխանությունը ամենտեղ բլոկ է անում այդ քննարկումները եւ վերջում մնում է սпарնալիկները, даժան հաշվեհարդարի մասին, իրար ուղված հայոախառը ելույթներ եւ վերջում էլ նաեւ կարող են լինել այո բռնություններ, ինչ ասես կարող են լինել։ Իմամ մենք մեր ունեցած ռեսուրսներով այ այդ ամեն ինչը անում ենք, բայց պետքա կոմը adekvat լինի, չէ՞։ Այ կոմը adekvat չի, ամեն ինչ փակում է։ Ամեն ինչ բլոկադայ է ընթարկում։ Ոնց է ուզում որ լինի առողջ քննարկում։ Ոնց է ուզում որ մարդիկ այդ իրանց հրետորաբանությունից հրաժարվեն։ Եվ այդ հրետորաբանությունը շاؤنակվելուած զարգանալ, քանի դեռ չկա adekvat իշխանություն։ Եվ իշխանությունը իր ամբարտավան լինելով հանդերց այսօր փողvarchar պետք հասնում է Սյունիկ 7 խոշոր համայնքի ղեկավարներն նրան չեն հանդիպում։ Այդ ճեւով այն ուզում կարլ Զարշավանը։ Այդ ճեւով են ուզում, ուզում երկիրը ես երկի վիճակի ցանեն։ Եթե դուք շունիկի մարշեք կարան ու գնալ, կամ էլ գնում եք Ձեզ չեն հանդիպում։ Դուք ինչի եք իշխանություն։ Վերջինաշոր կարելի էր, չէ՞, նոյեմբերի 10-ին պատվով հրաժարական տալ, թույլ տալ, որ այս խնդիրները սկսեինք հերթով լուծեն, ընտրություններ անենք, թողային իրանք ուժով մասնակցեին, ինչքան զայն կտանեին, կտանեին։ Ինչներ խնդիրը, որ։ Ասենք կար չեն այդ իշխանությունից ու ապականել ամեն ինչ, ես չեմ կարծում, թե դա լավ ճանապարհ է, որով իրենք գնում են ու շարունակում են գնալ։ Այո, մենք ամեն ինչ անելու ենք, որ այդ բռնությունը տեղի չունենա, պարոն Տամրազյան։ Բայց մեր ձերքում, հա, բոլորի ձերքը բռնելու այդ նարավոլությունները։ Բնա ոչ Դե այս օրինակներով ասացին ինչեր ենք անում որ դա թեիչ ունենը։ Կարծում եմ իմ ռետորաբանությունն էլ բոլորովքեր որ հետեւում են տեսնում որ ոչ հայոя խառնա, ոչ սпарնալիկ, ոչ ասում են կախելու են, ոչ ասում են վառելու են, ոչ ասում են չի դեմի։ Ես դառնամ էլի։ Դեռ նայեմ ինչեր խոսում արդեն։ Սարսափում եմ արդեն։ Ասեք։ Ինչպես օրինակ Վահան Բադասյանի այդ հայտարարությունը, որ եթե վարչապետը օժարակամ չհերանա, ապա նրան պետք է ֆիզիկապես հեռացնել։ Զենքով Դուք այ դատապարտում եք այս հայտարարությունը եւ համարում եք այն վտանգավոր։ Ինչ է։ Ես ես ձեր հարցի սկզբից ասացի։ Ես ես երբ որ ժամանակին դատապարտել եմ բոլորը ուզում էին դրա հաշիվը ռեյտինգ շահեն։ Դուք դատապարտում եք թե ոչ։ Ես դատապարտում եմ բոլոր տեսակի բռնու բռնության կոչերը, զենքի գործադրմամբ խնդիրներ լուծելը։ Ես վարչապետի հերաշնելու երկու տարբերակ գիտեմ։ Մեկը որ ինքնառաջարական տալիս, մեկը որ իրան անվստահություն ենք հայտնում խորտանում։

Ա, հիմա տեսեք դ բոլոր ձեր քննադատությունները խորհրդարանում իշխանության հաստատագրված շատ հաստատական են անոն ազգանունով դա հামার ես ասացի նայե եթե դատապարտում եք կավայք ես ամենայն անկեղծությամբ եմ ձեզ ասում ես չեմ հետևում օրինակ գիտեմ ով ինչա խոսում խորտանից դուրս որտեվ շատ դժվար է հասնել բոլորին հետևալ ասում եմ եթե ասելա դա էլա դատապարտելին բոլորի բոլոր կոչերը բոլոր բռնության կոչերը իշխանապահության բոլոր զենքով կոչերը բոլորը բոլորը դատապարտելին ես իշխանապահության միայն համանադրական տարբերակներ գիտեմ գիտեմ հրաժարական գիտեմ իմպիչմենտի ընդարկել գիտեմ արտահերտ ընտրություններ ուրիշ տարբերակ ես չգիտեմ Եթե իմանայի դրա մասին, վախ ուz ես, ես առաջինը խոսածած կլինեի։ Եթե չեմ խոսել, ուրեմն չկա այդ տարբերակը մեր քաղաքական տրամաբանության մեջ, եւ դա չի բխում մեր պետականության շահերից, առանց այնել այս ջաղջախված վիճակում հայտնված պետականության շահերից։ Այո, շատերի մոտ չկա այն գիտակցումը, որ շատերի չէ քչերի մոտ։ Ես կարող ե ասել, որ ճիշտ օրտե շատ լավ գիտակցում է ինչով կարող է ավարտվել, եթե եւս մի բռնություն լինի верջին 3 տասնամյակում մեկ անգամ արդեն ունեցել են գրխատրել է ողջ կառավարությունը եւ պատկերացնում եք ինչ կլինի եթե նման մի բան լինի նաեւ երկրորդ անգամ արդեն ինչպես ամերիկայում են ասում դա failed state, ցախողված պետության դա մենա ցավալի նա Իտակը կստանա եւ դա շատ ծանր կանդրադառնա մեր պետականության վրա։ Հայอะ համաձայն check-ը բան մարդիկ են։ Համաձայն եմ եւ ես դա համարեմ ասում, որ մեր բոլոր քայլերը շատ կշռադատված են, շատ հավասարակշռված են, եւ անկամ երբ որ լինում են յարթային բարեր, որ menk-ըլ կարող է հունից դուրս գանք, ամեն ինչ իմանում ենք, որ որևէ խոսք, որևէ քայլ, որը որև որև որ ներկայացնում ենք, դա որևէ ձևով դուրս չլինի համանادرության շրջանակներից եւ Հայաստանի Հանրապետության ազգային շահերի դեմ լինի որևէ պարագայում դա մենք չենք անելու, թույլել ենք տալու որ անգամ ուրիշները անեն, որ որևէ մեկի մտքով չանցնի։ Ես նշուցի տարբերակները, կլինի հիերարխական, կլինի իմ առաջադրումը, կլինի ընդրում, ավելի լավ, չլինի ընդրում, կգնան քնտրությունների, ուրիշ տարբերակ իշխանապողություն, ես չգիտեմ։ Ես ու ես ուրիշ որևէ տարբերակ իշխանապահություն չեմ էլ մասնակցելու։ Ահա։ Շատ լավ, Պարմարյան, հիմա նախկին նախագահ Ռոբերտ Քոչան հայտարարեց, թե արտահերտ ընտրությունները նշանակվեն, եթե ապա ինքը ինքը մասնակցի այդ ընտրություններին եւ համաձված է որ կախտի։ Ինչ կասեք այս մասին, հայտնիչը, թե դեռ ինչ ձևաչափով եւ ինչ կուսակցության կամ դաշինքի հետ է պատրաստվում Ռոբերտ Քոչանը մասնակցentrությունային, բայց ոստայ է որ Պետք է մասն մաս կազմի քաղաքական գործընթացների ձեր մեկնաբանությունը պարմարոյան։ Պարոն Թամրազյան, ցանկացած քաղաքական ուժ, որը մասնակցում են, են, է ընտրություններին, հայտարարումა որ ինքը մասնակցում է որเปզի հartifactId, դա նորմալ է, շատ նորմալ հայտարարություն է, այն որ նա ցանկանում է մասնակցել քաղաքական գործընթացներին։ Ռոբերտ Քոչարյանը հայաստանը քաղաքացի է, երկրորդ նախագահան ել ել դայլ որևէտեղ ես այդ քննի չեմ տեսնում։ ես քննի եմ տեսնում որ քաղաքական հիմա այդ հայտարարությունից հետո մեդիա դաշտում փորձի արվում քաղաքական համակարգը նորից սև ու սպիտակի բաժանել։ եւ դարանում է իշխանության թևի ԶԼՄներով եւ նաեւ նախին իշխանությունների ասեմ թե մի Քոչարյանի կոմնակիսների ԶԼՄների կոմիցի արվում։ Այսինքն ի՞նչ են իրենք անում հիմա։ Իրանք ասում են կա Նիկոլ ու կա Ռոբերտ Քոչարյան, ժողովուրդ, որոշեք, ընտրեք։ Հա ձեռնտուա Նիկոլ Փաշինյանին միանշանանք եւ չի իմացարվում որ նաեւ ձեռնտուա Ռոբերտ Քոչանին որ ինքը ասում է իմ մյակ օպոնենտը Նիկոլ Փաշինյանն է նի, եւ սկսում է երկու կողմանի կրիվ դաշտը բաժանում են երկու թևերի Միշտ որ մենք միշտ ասել ենք, որ չի կարելի Հայաստանում դաշտը բաժանել 7 սպիտակների ինչ որ երկու տեսակի գույների չեմ եզում ասել հիմա թե ի՞նչ գույների։ Եվ բևերասն են, սա նոր բևերասման մի փորձ է լինելու, որը հիմա բնականաբար իշխանությունը ձեռնտու է որ բևերասնի, ASCII այլ ընտրանքներ չկան, հիմա եթե յետերից օգտվելը ուզում եմ ասել, որ այդ ընդրկությունների ժամանակ լինելու է երրորդ բևերը, եթե այդպես է, եթե այդպես են ուզում իրենք ներկայացնել, եւ այդ բևերը մենք ենք առաջնորդելու, մենք գտնվելու ենք մեջտեղում, այս երկուսի մեջտեղում ենք լինելու եւ կոնսոլիդացնելու ենք բոլորին։ Եվ հիմա կոչ ենք անում բոլորին գալ համախնվել մեզ հետ, մենք առաջնորդելու ենք այդ պրոցեսը եւ հավաքելու ենք բոլոր ղեկավարներին։ Այս թևում գտնվողներին, այս թևում գտնվողներին, որովհետեւ Բոլորի արումով մենք այլ entrank-ենք են ներկայացնում։ Մենք ոչ ժամանակին ենք իշխանություն ունեցել, ոչ էլ այսօր ունենք։ Ոչ էն են ժամանակ ենք ցախողել, ոչ էլ այսօր ванные մեջ ենք ցախողել։ Եվ ժողովուրդը շատ լավ գիտի այդ ընդտրությունը ոնց է կատարելու։ Այդ նարաորությունը տալու այն ուժերին, որոնք առողջ ուժեր են համարվում, որոնք կկոնսոլիդանան կկ այս քենտոնական հատվածում եւ մեր առաջնորդությամբ մենք այդ խնդիրը կլուծենք։ Դեթե abar ես որևէ ճեվով չեմ ինչ որ անհանգստացեի բան, ես սուղակի ասում եմ որ մեդիա մեդիա հոսքերով փորձենան ու սև ու սպիտակի բաժանել, մենք դա էլ չենք դուլ տալու։ Հայաստանը չի եղել անայլ ընտրանք եւ չենք էլ թողնելու լինի անայլ ընտրանք։ Կա այլ ընտրանք, այս այլ ընտրանքը մենք ենք, մենք այդ այլ ընտրանքը կներկայացնենք, կկոնսոլիդացնենք եւ կտեսնենք թաղթարշավը ու կհասնի։ Լավ, շնորհակալություն, պարոն Մարուկյան, այս տարքիր հարցազրույցի համար, շնորհակալություն ձes հաջողություն։ Ես էլ եմ շնորհակալ, լավ մնաց։